Դուք եկել եք 8 միլիարդ, 7 միլիարդից արկել եք 10, ամեն տարի 1 միլիարդ, ինչ է կարել, ժողովուրդը զգացել է դրա արդյունքը, այդ 8 միլիարդը եթե ասենք թե մի հատ ներդրումային, մի հատ մեծ 500-600 միլիոն դրվեր, մի հատ ասենք թե պղնձամ մոլիբդենայինի հետ, որ մենք տարեկան մշակ արտանում ենք 40 միլիոն տոննա, որ դա ասենք դներ մշակման գործանստեղ, 3 միլիարդ տարեկան փող կմնար, հազարավոր մարդիկ կաշխատեին, էլ ընդեղ ծծմբական թթվից պարարտանյութեր կստանային, լակ կստանային, ինչ ասեց կաբելի գործանը կաշխատեի, պղնձի գործանը կաշխատեի, ալումինի գործանը կաշխատեի, միլիոնավ է սաղ փոր կնար մեր երկրում եղբար, թող հարցը տալիս եմ ստեղել կա, քպեական էլ կա, ներքին օրգաններից էլ կա, որ զապիսներն անում են ներկայացեն Ծառուկյան ինչ աղոս է, Ծառուկյանը ձեզնից մեկն եմ, ձեր կողքն եմ եղել, Նիկոլ Փաշինյանին ձայն եմ տվել, իմ դեպուտատը հավատալով իր խոսքին, որ այո, Արցախ Հայաստանա եւ վերջ, մենք չենք եկել հող հանձնելու, մենք եկել ենք պահելու, ասելա, ժողովուրդը տուգանքի մատերիալ չի, ասելա, այսօր տուգանքները ավելանալով, ամեն ինչ ավելանալով, ոչ մի բան չեն արել, պատասխանը խնդրում եմ մասսական ասեք, Ծառուկյան ինչ ասել, դա պատասխանը դուք ունեք, հələ շատ բան ունեմ ասելու, նրանք այսօր ներվայնացած, զարդայնացած, որ Ծառուկյանը պար ժողովուրդ հետ հասկանալ լեզվով, խոսում ասում, խնդիրը պրոբլեմը, կարում եք բացատրեք, կարում եք անեք, ձեզ ցավը տանեմ, ներկայացեք, հերիկա ժողովրդին խապեք, սուտ ասելու, խաղաղություն եք բերել, Ժորժ ջան, այսօր Ալիևը խաղաղություն է բերել մեր հետ, Ալիևի պահվածքը դուք նայում եք, դուք ձեզ զգում եք որպես հայ, որպես հզոր մարդ, այսօր ով ընտրեց, ոնց որ ասում է, Ծառուկյանին ընտրեցիք, ընտրելու եք Լուկաշենկոին, ես էլ ասում եմ, ով ՔՊ-ին ընտրեց, դա ընտրելու Ալիևին, որտեվ եթե Ցեղասպանությունը, ժողովուրդ ջան, այսօր ցեղասպանությունը 40-ից ավել պետություններ ընդունել են մեր ցեղասպանությունը, որ մենք ամեն տարի հարգանքի տուր։ Նրանք մեկը 12-ից հետո ցույց չտվեց ցեղասպանությունը։ Ամոթա մենք անցյալը չենք կարա մոռանալ։ 42-ից ավել ընդունել է, պարտավոր ավելին ընդունի, թող Թուրքիան ընդունի ցեղասպանությունը, ոնց որ Գերմանիան ընդունեց հրեաների ցեղասպանությունը։ Մենք էլ նստենք կլոր սեղանի շուրջ։ Հզոր ետ են հաշվի նստում, թույլի հետ Ալիևը միշտ լինել է պահանջող, Քարքին տվեք, այս տվեք, այսօր ադրբեջանցիները ազատ քաղաքում ման են գալի, հայկական գրանցումներ ունեն, թող մի հատ հայ փորձի գնա Ադրբեջան, գնա Բաքու, ու մեր ասենք թե հողերը տները թողած մեր հայրենակիցները, դուրը փակեկել է, նա իրավունք չունի գնա մնա այնտեղ, բայց իրանք իրավունք ունեն գան, ու բացի դա օրենք են ընդունել, որ ասենք գույքարկը ավելացել է 100% Երևանում։ Մարդը թոշակառու է, լավ աշխատել է, ակադեմիկա, դասախոս է, բժիշկ է, շինարար է, տուն է ստացել։ Իր թոշակով, իր համար իր կյանքը վայելում է։ Հիմա ասում են, չես կարող գույքարկը վճարես։ Ծախի գնա, ռայոնները մնա, թող ադրբեջանցիներ գան տներ առնել։ Դրան օրենք կարդարացի։ 2020 թվականից ընդունեք։ Ովքեր այդ ժամանակ են տներն առել, որ կարողացել են 100,000, 200,000, 300,000 տան, նրանք ի վիճակի են եւ վճարելու իրենց ասեն գույքարկը, բայց ասեն թոշակառուն 80 տարեկան, խորը ծերություն, իր ստացած տունն է, որ մնում է, ասում է ծախի գնա։ Դա մարդկություն չի, եղբայր, դա անընդունելի է։ Ես նորից եմ ասում, ինչ որ կա իրական ասում եմ, մենք պատրաստ ենք, ունենք ծրագիր, լիարժեք ծրագիրը ոչ թե կաբինետում գրած է, սաղ ոլորտի ժողովրդի հետ քննարկած է, խնդիրը պրոբլեմը եւ դրա լուծումը։ Ունենք լավ թիմ, համախմբված են շատ խելացի բանիմաց մարդիկ, նրանք պաշտոն չեն ուզում, նրանք ասում են, մենք չենք եկել պաշտոնի համար, մենք եկել ենք մեր պետության համար։ Մանդատ չեն ուզել որ գրեմ, մենք մանդատ չենք ուզում, մենք արդյունք ենք ուզում։ Ուզում ենք մեր երեխաները կարողանանք վստահ լինենք ապահով երկրում բարեկեցիկ կյանքով ապրել։ Իմ ուզածը նորից նույնն է, որ ես ուզում եմ մեր երեխեքը ապահով երկրում ապրեն, դա հնարավոր է։ Պետք է լինի երաշխավորած խաղաղություն, Բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք։ Դա հնարավոր է։ Բոլորս միասին ընտրություն պետք է կատարենք։ Ժորժ ջան, էդ էլ գիտեմ, այսօր նկարում են, նայում են, վաղը կանչելու են։ Ես ասենք թե այսօր ասեցի, որ Աբովյանում պարեկներին
ասենք թե պարեկ է, ընդասում են, զարգանություն պարեկ չասեց, պարեկ այս ոչ է, պարետ ասել, ած է ցավը տանեմ, մարդը խոսում է, տարա ստորակետա ինչ է, հիմքը դա չի, ասել են պարեկ, հանել են, որ հերը իմ թիմակիցն է, հերը իմ հետ աշխատում, աները իմ հետ աշխատում, կամ աղբեր ինձ գործից հանում են, հաստատ ես ասում, որ լրագրողներ կան, թող գնան հատատ հարցնեն, սենց երկի չեն կարծում, վախիմը, այսօր հիմա նկարել են, կանչել են, տղուն կանչել են, այս խեյք գնացե ընդեղ, ածեր ցավը տանեմ, դուք ասում եք դեմոկրատիա, ղեկավարը մեր ժողովուրդն է, իմ ժողովրդի ցավը տանեմ, երբ ուզեն, ժողովուրդը չուզեն ես կգնամ, դե ցավը տանեմ, այդ դադար խոսքեր մի ավատացեք, պետք է դուք լիարժեք, ուսումնասիրեք, լսեք, մարդ կա խոսում է, միլիոններից կառավարելուց, թոշակներ 200,000 կսարքեմ, այս այ աշխատավոր, ցավը տանեմ, այսօր մենք ինչ ունենք, նրա իման վրա պետք է զարգացնենք, պետք է տնտեսություն զարգացնենք, պետք է գյուղնախարարություն բացենք, պայմաններ ստեղծենք, գումարներ տրամադրենք, որ մարդիկ աշխատեն շարժ լինի, աղքատ ժողովրդի մեջ հզոր պետություն չի կարող լինի։ Մարդու մատից պետք է փուշ անես, հնարավորություն տաս, վարկերը ներում շնորհես մինչև 3 միլիոն, առողջապահությունը պետք է անվճար լինի, ուսումը անվճար պետք է լինի, կազմակերպեն եւ թոշակներ ինչ որ 10,000 դրամ ավելացնելով չէին ավելացնում, ասում եք թոշակառուն 10,000-ն ինչ անում, ընտրություն է, անցյալին 10,000 ավելացնում են։ Եղբայրջան, այսօր ավելացնում ես, դու պարտավոր ես ժողովրդի թոշակը զամբյուղի հետ, ներքին զամբյուղի հետ համապատասխան լինի։ Այսօր մարդը ներքին զամբյուղը ինչքան է կազմում, 78,000, դե շարքեք 78,000, որ մարդը ֆոկուսչիկ չի, որ ասենք թե այդքան գումարը չհամապատասխանում, մարդը կարող է գազի փող տա, հոսանքի փող տա, գույքը տա, սնվի, հագնվի, ապրի։ Դա ասենք թե պետք է մեի ասածը մյուսին համապատասխան, չեք կարող ղեկավարեք։ Ձեր ցավը տանեմ, գնացեք, ձեր պատճառով մի ամբողջ ժողովուրդ իրավունք չունի տուժելու, հեղինակազրկվելու։ Պարզ բոլոր ներկայությամբ ասում եմ։ Մեկը կա, թող ինձ հակառակ ապացուցի, ասեմ հալալա քեզ։